Բարև ձեզ, մեկ վարքյան, մենք միանանք։ Մեկ վարքյան։ Հոլա։ Ողջույններ, բարև ձեզ, Ես շատ մտորեցի այն օրը, Здравствуйте, merci Елена ջան, միացեք, Kalispera Anush ջան, Kalispera Polly, Kalispera, добрый вечер, good evening, amen, ինչը, Okay. Լայվս հիմնականում մոտիվացված է այդ հարցից, որ այն անցյալ օրը տվեցին, Telegram ալիքով էլ տվեցիք, ասեցիք ինչ պետք է անենք, ինչպես մենք կարող ենք ներազդել այս իրավիճակի վրա եւ այլն, ինչպես տեսնում եք իրավիճակը, ոնց ասեմ, անցել է ոչ միայն բոլոր կարմիր գծերը, ոչ մի սրբություն չի մնացել, ոչինչ չի մնացել, Բարև ձեզ, բարև Ուրչամուդին, ես սկզբունքայնորեն իմ կարծիքը հայտնել եմ, իմ դիրքորոշումը հայտնել եմ, ես գտնում եմ, որ պետք է լիներ ժամանակավոր կառավարություն, սա պետք է հեռացվեր, բայց շատ հնարավոր է, որ հունիսի 20-ին, եթե սա գնա կեղծիքի ճանապարհով, Ռոբերտ Քոչարյանն էլ ասել, եթե գնա ուրեմն կեղծիքի ճանապարհով, կլինեն համապատասխան հետևանքներ, Եվ նա այս թատրոնը խաղալու է մեր, ես չեմ ուզում ասեմ, մեր նյարդերի վրա, որտեղ մենք ոչ թե մեր այսպես էմոցիոնալ ենք դարձել կամ չգիտեմ ինչ, սա իսկապես սատանան ընկել է դրախտ, Վոլանդի շոուն է անում, այս տահակը, Եվ դա անում է հանուն իր աթոռի մնալու, կարևոր չի, Հայաստանի չափը ինչպիսին կլինի, ապահով կլինենք, անվտանգ կլինենք, իր համար աբսոլյուտն կարևոր չի, Եվ ես այսօր լայվ եմ անում, որպեսզի պատասխանեմ, թե ինչ է պետք անել, չնայած շատերը փորձագետներ եւ այլն խոսում են, ես նույնպես կկրկնեմ եւ խոսքի ուժը շատ կարևոր է, ճիշտ խոսքի, լավ խոսքի, տեղին խոսքի կարևորությունը առավել եւս Ուրեմն այսօր առավոտը սկսվեց, չգիտես ինչու, մեր հայրենիքին չգիտեմ ինչպիսի ծառայություններ մատուցելու դիմաց, ինչ-որ շատ մեծ, ինչ է ստացել, ինչ-որ կոչում էր ստացել, մեդալ էր ստացել, առողջապահության նախարարուհի Կոչեցյալը, որը մեդալ էր ստացել, հասկանում եք, Այդ կենթանին այսօր գնացել է աշխատանքի, այսինքն Վոլանդի շոուի այս մասնակիցը, գնացել է աշխատանքի եւ այդ սարսափազդու նկարը, որ մենք տեսանք երեք, իսկ ինքը նկար չի, ինքը մեր հայրենիքի պատկերն է, հայ ժողովրդի, հայ ազգի ներկայիս պատկերն է։ Ինչպես որ Սերժ Սարգսյանը այսօր ասաց, իրենց ամենաթանկը, իրենց կյանքը հայրենիքին նվիրած մեր հերոս զինվորների աճյունները կարտոֆիլ տեղափոխելու համար նախատեսված պոլիէթիլենային տոպրակների մեջ։ Այդտեղ է գտնվում մեր հայրենիքը, այդտեղ են գտնվում մենք բոլորս, դա է մեր հավատքի ցուցանիշը, դա ենք մենք։
Դա է Էրատոյի բունկերում գտնվելու եւ ռազմական վերնախավի կողմից չգնդակահարվելու կամ մեկ այլ բունկերում չբանտարկվելու հետևանքը։ Դա է այսօրվա աշխարհի արհամարանքի աստիճանի հետևանքը։ Իրենց տարատեսակ գյուղաքաղաքական շահերին հետամուտ լինելով մեր տարածաշրջանում, նրանք սատարում են այս թուրքական գործակալներին, ես իրենց դավաճան չեմ անվանում, իրենք մեր թշնամին են։ Երբ որ դուք հասկանաք, որ սրանք թշնամին եւ ձևակերպեք որպես այդպեսին, նկարը տեղն է ընկնում։ Այնտեղ հասկանում եք, որ նա ասում է, որ հպարտանում է իր պարտությամբ, որովհետև հայի պարտությունը Թուրքի հաղթանակ է։ Թուրքական գործակալ Նիկոլ Փաշինյանը, թուրքական գործակալուհի, իր կյանքի ընկեր, իր հետ եկեղեցով չամուսնացած, Հայաստանի օրենքներով չամուսնացած կենթանուհին, եւս թուրքական գործակալ, այս երկու թուրքական գործակալները տոնում են իրենց հաղթանակը, արդեն 8 ամիս է, տոնում են իրենց հաղթանակը հայ ազգի դեմ։ Այս երկու թուրք գործակալները 20 տարուց ավել Լևոնի ծոցում տաքացվելով, աճեցվելով, առանց որևէ պատասխանատվության ենթարկվելու, շարունակել են իրենց ազգատիած հայկական գործունեությունը, հայատիած եւ ազգատիած գործունեությունը, որոնց մանրամասները իրեն գրել են իրենց հոդվածներում, իրենց գրքերում եւ ջղայնիկ դնող զոմբիներին ի վրա ջղայնանալու փոխարեն, խնդրում եմ, ապացուցեն, որ իրեն գիտելիք ունեցող հայեր են եւ գնան կարդան իրենց կուրքի եւ կռքուհու գրառումները։ Նրանք վաճառում են մեր հայրենիքը եւ նրանց սպասարկում են նույնքան վաճառող արտգործ նախարարներ, առողջապահության նախարարներ, դատախազներ, ՀԿՑ պետեր, բոլորը թուրքական իշխանություններ են, բոլորը թուրքական գործակալներ են, Հայաստանում իշխում է թուրքական խունտան, որը Էրդողանյան քաղաքականության օրակարգային օրինաչափություններ օգտագործելով, բրիտանա-թուրքական հատուկ ծառայությունների տեխնոլոգիաներ օգտագործելով, որը հրաշալիորեն Բուլգակովը ներկայացրել էր Մաստերի Մարգարիտա վեպում, Volant Show-ում, ամեն ինչ գլխի վար ցույց տալով, շարունակում է իր խաբեության շքերթը։ Եվ այդ խաբեության շքերթի այսօր առավոտվա առաջին բեմ բարձրացողը այդ առողջապահության նախարարուհին էր, որը անվանեց երեկվա մեր տեսած այդ սարսափելի նկարները, հային անհարիր նկարները, մեր զինվորների, մեր հերոսների աճյունները, կարտոֆիլ տեղափոխելու համար նախատեսված պոլիէթիլենային տոպրակներում, որոնք սպայկայի սառնարաններից տեղափոխվել էին Աբովյանի տուբ դիսպանսերի դիահերձերանի նկուղային հարկ, հատակի վրա, մեկը մյուսի վրա բրախվել։ Դե սպայկայի համար երևի հիմա արդեն սեզոնն է, մրգեր պետք է տեղափոխեն, չէ՞։ Ռուսաստան, այստեղ այնտեղ։ Առողջապահության նախարարուհին, որը ստացել է մեդալ, չգիտեմ ինչ ծառայությունների համար, այսօր անվանում է, որ դա բաց թողում է։ Մեր զինվորների աճյունները բաց թողում է։ Եվ որպեսի այդ բաց թողում կոչվածի սարսափելի տարերային ուղակի, ինչպես կրկին Սերժ Սարգսյանը ասաց, արյունը երակներում սառեց, իսկապես արյունը երակներում սառեցնող այդ երևույթին ականատես լինելով, մենք դեռ ուշքի չեկած, երկու հետաքրքիր գործողություններ է իրականացնում Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը սահմանադրական կարգի տապալմամբ զավթած թուրքական խունտան։ Մեկը գնացել է Ֆրանսիա տարօրինակ ինչ-որ բանակցություններ անցկացնելու, ես չեմ կիսում նաև իմ սփյուռքահայ գործընկերների կարծիքը, որ նա պարզապես թռել է Փարիզ, որպեսի նստի այնտեղ եւ ցույց տա իբր ինքը դեռ, այսպես ասած, Մակրոնի կողմից կամ Ֆրանսիայի պարլամենտի նախագահի կողմից ընդունվում է եւ այլն ոչ։
Գնացել է հայկական Հայաստանի Հանրապետության ինքնորոշման, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ ամբողջապես, այսինքն մեր սուվերենության հերթական տարրերը մեկ այլ երկրի համար, մեկ այլ ուժային բլոկի համար գեոքաղաքական դիվիդենդ շնորհելու, որպեսզի դրա դիմաց ինքը մնա աթոռին։ Դրա համար է նա եկել։ Դուք 3 տարի թերագնահատող որակավորումներ տալով թույլ եք տվել, որ նա այս աստիճան իր խաբեությունը խորացնի եւ շարունակի։ Մի թերագնահատեք սատանային։ Մյուսը որ նա կատարում է, այսինքն այսօր Մհեր Գրիգորյան կոչված է փոխվարչապետը, նույնիսկ ինչ որ այսպես հուշող էլեմենտներ պարունակող ճեպազրույցեր տալիս, որ Մեղրի Միջանցքի հետ կապված շուտով ինչ որ բաներ ենք լսելու։ Մենք կորցնում ենք Հայաստանը, ոչ թե պետականությունը, կամ սահմանադրականությունը, կամ չգիտեմ ինչ, մենք երկիրն ենք կորցնում։ Շատ զգույշ պետք է լինեք այդ բանաձևումների հետ, որոնք օգտագործում եք։ Նա ոչ թե դավաճան է, այլ թշնամի է։ Երբ որ ասում ենք տրոյական զիու մեջից դուրս է եկել թշնամին, ոչ թե քո գործընկերը, որը հանկարծ ինչ որ գաղափարներից դրդված որոշեց ազգային անվտանգային շահերի դեմ դավաճանական քայլեր ձեռնարկել։ Նա թշնամի է։ Թշնամին գնացել է հերթական իր թշնամական գործունեությունը իրականացնելու։ Եվ Սփյուռքը պետք է փակի ճանապարհները։ Հայաստանում անհայտ կորած զինվորների, որ պարզում է անհայտ կորած չեն, նրանք տղաներ են, որոնք անուն ունեին, նրանց վրայից անունները պոկել են, որպեսի թվերը թաքցնի բունկեր շլուխենը, Թուրքի գումարի դիմաց, Թուրքին վաճառած մեր տղաների թիվը։ Եվ որպեսի այդ սուքը, այդ շոկը եւ մյուս բաները մենք կրկին արագ մոռանանք, նրանք կազմակերպել են հունիսի 1-ի համերգ Հանրապետության հրապարակում։ Ես նայում եմ այդ համերգը, ես այդ ծնողներին եմ նայում։ Այսինքն եթե դուք այսօր ձեր երեխեքին չտանեք հրապարակ, այդ երկերը միացնելու, որ ձեր երեխաները վստահ եմ առավոտից իրիկուն հեռուստացույցի առաջ կանգնած, ես մուկիկն եմ պույ լա, չգիտեմ այնտեղ ինչ որ ռուսական երկեր, ինչ որ անգլերեն երկեր, երեխաների համար առավոտից իրիկուն ձեր երեխաները հարգելի ծնողներ, որ 2018-ին այս անասունին բերել եք իշխանության, առավոտից իրիկուն հեռուստացույցի առաջ ձեր երեխեք այդ նայում են։ Ինչ տարբերություն մի օր էլ հեռուստացույցի առաջ նային։ Բերել եք հրապարակ, որովհետև սատարում եք այս անասունին։ Եթե նույնիսկ ասեք ոչ չեք սատարում, կամ դուք քաղաքականացված չեք, կամ դուք ոչ սրան եք ուզում, ոչ նրան եք ուզում, դուք չեք կարող, դուք չունեք այդ իրավունքը 2018-ին այս անասունին իշխանության բերելով, տանել զուգահեռներ հողազատագրածների եւ հողանձնածների միջեւ։ Դուք չունեք դրա իրավասությունը։ Դուք ձեր ընտրությամբ 2018-ին ապացուցել եք, որ դուք դեբիլ մեռնում եք։ Եղավ։ Ու ոչ մի քնքուշ խոսքեր չեն կարող լինել ու հարգանքի խոսքեր չեն կարող լինել ձեր մասին։ Դուք դեբիլ մեռնում եք։ Ու ձեր դեբիլանոցում է, որ անընդհատ շրջանառվում են, որ իբր թե Քոչարյանը Մեղրին էր հանձնում, Սերժը այդ բլուրը պետքա գնար ազատագրել, այն բլուրը Լելեթեփեի, որ այդ բունկեր շլուխենը, որ այսօր ձեր երեխեքի համար համերգ է կազմակերպել, 750 տղա է սպանել։ Ու այդ բարձունքը չի էլ բերել։ Դուք, որ մամերի տուշոնկաների շոուի վրա ինչ-որ հուզարատ, ինչ-որ չգիտեմ ստատուսներ, ցույցեր ու չգիտեմ ինչեր։ Այդ երեխեքը, որ այդ պարկերի մեջ տուբ դիսպանսերի նկուղի հարկում են, այն սերունդը, որը փողոց է փակել, ձեր երեխեքը Նիկոլի այդ աննասունությանը մասնակցելով, մեծանալու են էլի իր համար փողոց փակել, դուք իր համար այսօր փողոց եք փակել, նախկիների դեմ։ Եթե այդ համերգը պաշտպանում է դդում կոչված աննասունը, եթե դեռ պաշտպանում է Արփի Դավոյան կոչված աննասունուհին, ձեր երեխեքը հերթական այդ պարտիան է լինելու, որ այդ աննասունը մատաղ անելու Թուրքին։
Ուր եք գնացել այդ համերգին։ Ձեր երեխեքը այսօր տանը չէին կարա նստեին։ Ու դուք գրում եք կոմենտներում, բայց այսօր երեխեքի պաշտպանության օրն է։ Ո՞վ է պաշտպանում ձեր երեխուն։ Հենց հիմա Փարիզում աննասունի թույլ են, գարանտիա ունեք, որ թուրքական, հերթական, ոչ պաշտոնատար անձին հերթական հողակտորը չի վաճառում։ Բոլոր նման իր այցերի ժամանակ նա ունենում է զուգահեռ հանդիպումներ բանակցորդների հետ, որտեղ ունենում է ընդհանուր պայմանավորվածություններ, որոնց մասին տեղեկացված չի ոչ ոք, ոչ արտգործ նախարարությունը, ոչ իր ընդունման ՓՀ նախագահի գրասենյակը, ոչ անգամ ԱԱԾ-ն, ոչ պաշտպանության նախարարությունը։ Եվ եթե այսպիսին օրինաչափություն է զարմանում, ինչու են այդ կառույցներում մարդիկ դեռ շարունակում գնալ աշխատանքի։ Ինքը վաճառում է ձեր երեխեքի անվտանգությունը։ Հենց այն պահին, որ իրա եթիմ կնիկը, իրա եթիմ աննամուս փչացած աննասուն հայվան թուրքի թուլա կնիկը, ձեր երեխեքի համար ինչ-որ ժպիտների չգիտեմ ինչ աննասուն համերգ է կազմակերպում։ Իսկ անհայտ կորածների, այսինքն իրենց տղաների աճունների գտնելու հույսով եփվող ծնողներին ես ուզում եմ հարցնեմ. Դիա հերձարանի մխիթար հերացու ճանապարհը փակում եք, պաշտպանության նախարարությունը փակում եք, դուք կարող եք մեզ բացատրել ինչի չեք փակում այն շենք ու շինությունը, որտեղ գտնվում է ձեր երեխեքի հետ նման վերաբերմունք ցուցաբերելու հրաման տվողը։ Դուք մեր ազգի մաս չեք, դուք պարակտված եք մեզանից։ Ամեն մարդ առանձին իրա դարդով պետք է եփվի։ Փուչուր երեխա ունեցողը պետք է գնա իրա հունիսի 1-ը պետք է տոնի հրապարակում, մեծ երեխա ունեցողը, որ այսօր բանակ է ուղարկել, չգիտի ով այդ բանակի գերագույն գլխավոր հրամանատարը, չգիտի թուրքը հերթական անգամ որտեղից է մտնելու, հերթական անգամ ով է հրաման տալու, որ այդ տղերքը թուրքին գերի չվերցնեն, չկրակեն, վտոգ է իրան գերի ընկնեն կամ իրան գզովեն։ Ինքը իրա ցավով է տառապում։ Անհայտ կորածի ծնողը, որ աճումներն է փնտրում, իր ցավով է, ամեն մեկըդ մի չգիտեմ ինչով, հա։ Ու դուք աչոտ եք պահանջում ինչ-որ նախկիններից։ Այդ նախկինները երկիրը պահել են չնայած ձեր դեբիլության աստիճանին, հասկանում եք, ապացուցեք, որ ձեր խելամտությունը, որ ձեր 2018-ի եսի մինչը, ստոյելը տավո, որ դուք հասկացել եք, որ Արցախի անվտանգությունը հավասարազոր է ողջ Հայաստանի անվտանգությանը, Նախիջևանի առաջնագծի անվտանգությանը, ցեղասպանության պահանջատիրության ճիշտ արդյունք ունենալու առաջնագիծն է եղել, անվտանգությունն է ապահովել այդ իշխանությունը։ Իրենց սխալներով հանդերձ եւ սխալները պետք է արձանագրել, պետք է քննարկել, ոչ թե գնալ գունավորը աննասուն հեղափոխություն անել, այլ խոսել դրա մասին, խոսել ուղղակի, հասցեագրել այդ մարդկանց եւ ճիշտ անուններով, ոչ թե քո խոսքի մեջ դնես այլ ազգի, այլ երկրի գեոքաղաքական գերակաշաղ, որը մեզ տանելու է կոտորածի։ Հայաստանը չի կարող Սիրիա դառնալ, արդեն դարձել է, ինչ իմաստով չի կարող, որովհետև Սիրիան 11 միլիոն փախստականներ արդեն իսկ տվել է, արտագաղթածներ արդեն իսկ տվել է, սպանվածները 100,000-ներով են հաշվում, կոնկրետ թիվ չկա, եւ դեռ այդ պետությունում կա այդպիսի թիվ քաղաքացիների, ովքեր կարողանում են քվորում ապահովել ընտրության գնալով եւ նախագահ ընտրելով։ 3 միլիոնից պակաս Հայաստանում դուք որքան ժամանակ եւ ինչպիսի դիմադրողականությամբ կկարողանաք դիմակայել թուրքական հրոսակներին կամ վերածել ողջ Հայաստանը գեոքաղաքական մեծ խաղացողների ռազմադաշտի։ Գան ՆԱՏՕ-ի զորքեր, ռուսական զորքեր, պարսկական զորքեր, սաղ գան լցվեն։ Հայաստանի չափը տեսել եք։ Ինչպես եք դիմակայելու, ուր եք գնալու։ Ամեն օր թուրքը ասում է, որ ողջ Հայաստանը իրենն է։ You are so beautiful, վախտես կթել այդ դեբիլ դու ելուվ գնաս տեից։
You are so beautiful. No foreigners here, okay? And don't write stupid, idiotic things here. Get out. Has no concern with you whatsoever. Ձեր երեխեքին վերցնում տանում եք առանց հասկանալու, որ դուք պարում եք, քեֆ եք անում ուրիշ երեխեքի ոսկորների վրա։ Քրիստոնյա ազգ լինելով հանդերձ։ Պետք է բոյկոտել այդ անասունի բոլոր հավաքները, բոլոր իր քարոզարշավը իրա չգիտեմ ինչա, ոնց կարաս քո երեխուն այսօր բերես հունիսի 1-ին այդտեղ։ Ոնց կարաս տենց բան անես։ Ու երևում էր, որ ամոթից գետինն էիք մտնում, որ ձեր արած ապուշությունը ձեր դեմքերի վրա էդ երևում էր։ Հիմա ես ուզում եմ խոսել այդ հարցը, որ տվել եք, ինչ է պետք անել։ Երկու համաշխարհային պատերազմ կրված Եվրոպայում, որը կարողացավ ինչ-որ ձևով հավաքվել, ինչ-որ ձևով քաղաքակրթական իր լավագույն էլեմենտները առաջին պլան բերել եւ հանուն այդ էլեմենտների աշխատել։ Ընդ որում երկրորդ համաշխարհայինի արդյունքում ստացված աշխարհակարգը ներկայումս գտնվում է խորը ճգնաժամի մեջ, երեկվա լայվը նայեք, Բայդեն-Պուտին հանդիպում, Իրան-ԱՄՆ միջուկային համաձայնագիր, Իսրայել-Իրան հարաբերություններ, այս 3 հետաքրքիր կետերը, այսինքն Չինաստանը չհաշված, եթե մոտ ապագայում ինչ որ դրական լուծումներ ունենան, մենք կարողանանք մի քիչ ավելի հանգիստ խոսել։ Այդ Եվրոպան ունի հետաքրքիր խոսք, հա, ֆրանսերենից եկած։ On a la bouche de parler, մենք բերան ունենք խոսելու։ Ես բարբերաբար իմ լայվը անելիս տարատեսակ անգամներ լայվեր անելիս միշտ ասել եմ, որ ես չեմ գտնում, որ ժողովրդավարությունը պահանջում է, որ դու փողոցներում, չգիտեմ, եսի մինչեր անես ու եսի մինչեր անես, որ ինքը գա։ Ժողովրդավարությունը ամեն մեկը իր ներսում կրող արժեհամակարգի պայմաններով պահանջված, պայմանավորված, իր պահելաձևն է, իր խոսելաձևն է։ Բոլորդ ունեք բարեկամներ, ընկերներ, ազգականներ, ծանոթներ։ Բոլորդ խոսեք այս բոլոր խնդիրների մասին, խոսեք անվախորեն։ Պատրեք բոլոր ստերեոտիպները, որ այս թավշյա թուրքական խունտան բերել է մեր երկիր։ Հայը, հայը սև ու սպիտակ չի, հայը նոր ու նախկին չի, հայը արևմտահայ, արևելահայ, արցախցի, չգիտեմ ինչեցի, սյունեցի չի, ինքը հայը։ Եվ մեր երկիրը մի հատիկա, մի փոքրիկա, մի հատ Հայաստանը իր երազ Արցախով։ Քանդեք այդ ստերեոտիպերը ու մարդկանց հետ խոսեք ու ասեք, որ եթե գնալու են ընտրություն, ոչ թե անպայման գնան ընտրության, եթե լինեն ընտրություններ, որովհետև այս անասունը ինչ որ հետարքիր բաներ կարող է անի։ Ես դեռ այդպիսի նախանշաններ տեսնում եմ։ Բոլորը պետք է գնան ընտրության ու ձայնը տան կամ պատիվ ունեմ դաշինքին, կամ Հայաստան դաշինքին։ Միայն այդ երկու դաշինքներում կա այն ներուժը, որն ընդունակ է վերականգնելու այն անվտանգությունը, որոնց պայմաններում ձեր երեխաների աճումները չեն հայտնվի կարտոֆիլ տեղափոխելու համար նախատեսված պոլիէթիլենային պարկերում։ Եվ դա լավագույն դեպքն է, որ տվել է այս իշխանությունը, որովհետև բազում մեր զինվորների աճումներ թափված են Ադրբեջանի կողմից օկուպացված հատվածներում, որոնք ձեր կողմից 2018-ին իշխանության բերված զույգը սկուտերի վրա նվիրել է թշնամուն, որպեսզի Հայաստանը դառնա այլ պետությունների համար գեոքաղաքական մեծ վեճերի պոլիգոն, իսկ իրենք տեր և տիկին դրանից օգուտ քաղեն։ Դրա համար էր այդ սատանայի ծնունդը ինքն իրեն անվանել Էրատո Թագուհու անվանմամբ։ Որտև այդ կինը այդպես էր վարվել հայոց հողի հետ։
Խոսեք բոլորի հետ։ Պարտադրեք բոլորին գնալ ընտրությունների։ Եթե նա կեղծեց ընտրությունները, դրա հաջորդ օրը ինքը պատասխանա տալու դրա համար։ Որովհետև ողջ ընդդիմադիր դաշտը պատճառ է ունենալու, արդարացում է ունենալու նրա շանսատակ անելու համար։ Իսկ դա պետք է շանսատակ արվի։ Նա չպետք է թույլատրվի մտնի պարլամենտ, ինչ որ չգիտեմ ինչ, գաղափարախոսությունը որպես այդպիսին դավաճանական, թրքահաճո, պետք է արգելվի Հայաստանում։ Բացատրեք ձեր մտերիմներին, որ իրենք ընտրություն են կատարում թուրքի եւ հայի միջև։ Թուրք եւ հայ։ Իրանք նույնը չեն։ Ոչ ոք, ոչ նախագահ Քոչարյանը, ոչ նախագահ Սարգսյանը երբևէ հող չեն տվել։ Այն թերացումները, որոնք դուք բարձրաձայնել եք, իսկ ես բարձրաձայնել եմ ձեզնից շատ ավելի առաջ եւ շատ ավելի հետեւողականորեն եւ շատ ավելի երկար տարիներ։ Որպես լուծում չեն ենթադրում գունավոր հեղափոխություն։ Գունավոր հեղափոխությունը լուծում չէ։ Այլ պահանջում են նախ եւ առաջ մենք մեր առջև ազնիվ գտնվող քաղաքացիների կողմից ճիշտ քննադատականներ, ճիշտ վարքագծեր, ճիշտ պարտադրանքներ, որպեսզի հասարակության կոդը փոխվի։ Մեր կոդը հերթական անգամ, հերթական կոտորածից, հերթական ցեղասպանությունից մազապուրծ եղածի կոդը, որը չի ցանկանում կողմնորոշվել, ինչպես պետություն կառուցի, չգիտի ինչպես վարվի պետության հետ։ Ինչպես դու քո պետության ներսում պարտադրես փոփոխություններ, առանց զրկվելու պետականությունից, առանց զրկվելու տարածքներից, չունես տարածք, չունես պետություն։ Ու դեռ ինչքան շատ ավելի հայտ ներկայացնես ավելի մեծ տարածքի, այդքան ավելի ես հարգվելու այս տարածաշրջանում, որտեղ այս տարածաշրջանում պատմական խորը խնդիրներ կան, որոնք լուծված չեն, եւ դեռ նոր է սկսելու այն, ինչ այսօր Թուրքիա է, դեռ նոր է սկսում հանգուցալուծվել, որովհետև այդ աղետալի մեծ անարդարությունը, որը տեղի ունեցել Թուրքիայի ներկայիս պետության հիմնադրման գործընթացում, ինքը պետք է ստանա ըստ արժանվույն գնահատական։ Վաղ թե ուշ դա լինելու է, բայց մենք պետք է շատ ամուր, երկու ոտքի վրա ամուր կանգնած պետք է լինենք, թե Արցախով, թե Հայաստանով արևելյան, եւ տարածաշրջանի մեր դաշնակիցների հետ ճիշտ աշխատելով այնպես, որ այդ պահին պատրաստ լինենք այո, Թուրքիայի մասնատման գործընթացին մենք պետք է մինչև ատամները զինված, իսկ ներսում բարոյապես հավատքով, մտքով, ուժեղացած, հզորացած, պատրաստ պետք է լինենք այդ պահին։ Եթե մենք պատրաստ չեղանք, մենք ոչնչանալու ենք։ Այդ ինչ անելու, ինչ անել հարցի պատասխանը դա է հանուն մեր երեխաների ապագա մեծ Հայաստանի, խոսեք ձեր բոլոր ընկերների մտերիմների հետ, որպեսի անպայման պարտադիր գնան ընտրությունների, պարտադիր գնան ընտրությունների եւ ձայնը տան Հայաստան կամ պատիվ ունեմ դաշինքին։ Անպայման ոչ մի թուրք, ոչ մի նիկոլական թուրք, ոչ մի սորոսական թուրք, ոչ մի աղանդավորա ԼԳԲՏ-յա չգիտեմ ինչ, Հայաստանին չի բերելու պայծառ ճիշտ ապագա, չի բերելու։ Զոմբիներին սխկեք, ոնց որ սխկում եք իմ էջում, ոնց որ ես եմ իրանց ամենտեղ սխկում։ Զոմբիներ մենք ձեզ սխկելու ենք, մենք ձեզ սատկացնելու ենք, որովհետև մենք երկիր չունենք զոմբիներին զոհաբերելու։ Այսօր գարիկ կա, գարիկ, ախի չես անդ գրում տենանք ում շումն ես դու, հա? Անասուն։ Ոչ մի ֆեյք, ոչ մի զոմբի, շարունակաբար
խոսեք, ցանկացած լայվերից կարող եք բացել 3 տարվա, լիքը մատերիալ կա։ Բացատրեք մինչև վերջ, on a la bouche de parler, բերանուն ենք խոսելու, իրար չենք խփում, իրար դեմ դուրս չեն գալիս, որովհետև նա ցանկանալու է հրահարել քաղաքացիական պատերազմ, բայց ամենաառաջինը ինքը պետքա դա անի, ինքը պետքա գիծը հատի, ինքը ունի այդ խասյաթը, ինքը անի ուրիշի ջեբը գցի, չէ, այս անգամ չի ստացվելու, գնացեք անվախ, խոսեք անվերջ, խոսեք ամեն օր, մի ընկճվեք, հետ մի կանգնեք ու ոչ մեկի թույլ մի տվեք, որ այն ինչ որ զգում եք ձեր նուտրոյով, այն որ զգում եք ձեր հայրենիքը նուտրոյով, ինչ որ մեկը սվաղի, այնպես ինչպես այսօր փորձում էր սվաղել այդ առողջապահության նախարարին, որ աղանդավոր քարոզչի կնիկա ու առհասարակ առողջապահության հետ աղերս չունի, որ ասի վայ բաց թողումը, իրանք են բաց թողումը։ Հենց այդ առողջապահության նախարարուհին է բաց թողում, հենց այդ Արսեն Թորոսյանն է բաց թողում, այսօր որ Ուկրաինայում դեսպան է նշանակվել Վլադիմիր Կարապետյան, որի կնիկը Ադրբեջանի հետ ոչ պաշտոնական բանակցություններ վարած կենթանուհին է, նա է բաց թողումը Շռան Վաղոն է, որը պնեյում է նստած։ Բաց թողումը դա այն է, երբ որ քո երախուն տանում ես այս անասունների թուրքի կազմակերպած համերգ, բաց թողումը նա այն է, երբ որ քո երախու աճյունը պարկի մեջ ինչ որ նկողում գցած, անասունի ճամփեն չես փակում ես լրիվ դրա հետ կապ չունեցող օբյեկտ, որովհետև ձեր մեջ ծախվածներ կան, դա բաց թողումը։ Սփյուռքահայերը ունեն իրենց ազգականները Հայաստանում, ունեն իրենց ընկերներին։ Բոլորդ խոսեք, զանգեք Հայաստան, բոլորդ խոսեք, համոզեք, կռվեք, նեղացեք, չգիտեմ ինչ ուզում եք արեք, գոռացեք, ասեք այս անասունին փողը, եթե այս անասունին ձեն տան, իրանց էլ գումար չեք ուղարկելու։ Կամ այդ գլենդելի անասուններին եթե լսեն, ու այս հայվանի հետևից գնան, էլ հետները չեք խոսալու, ոչ մի բան, ոչ մի ներում, մենք հայրենիք ենք կորցնում։ Երկիրն են կորցնում, խոսեք, սա է միակ ձևը, որպեսզի մենք ունենանք անվտանգ ապագա, իսկ հունիսի 20-ին ասում եմ, կարող է լինի մինչև հունիսի 20-ը, այս տահակի կողմից, այս թուրքի կողմից մանիպուլյացիա, ինքը կարա ինչ-որ ռազմական դրությունակ, ինչ-որ այլ իրավիճակ մտցնի, ընտրությունները չեղարկի, ինչի դեպքում պետք է գնալ վճռական քայլի, կամ կգնա ընտրությունների կկեղծի, ինչքան ուժ ունի կկեղծի, անկախ նրանից արևմուտքը ինչպես կգովաբանի այդ ընտրությունները, որովհետև ԱՄՆ դեսպանուհին արդեն ասել է, որ ինքը գովաբանելու է, մենք պետք է այդ կեղծիքը վերցնենք ու շպրտենք իրանց երեսներին։ Մենք չպետք է կուլ տանք պարտադրված պարտություն, մենք հաղթող ազգ ենք։ Մենք հպարտանում ենք մեր բոլոր հաղթանակներով։ Եղավ Եթիմի Թուլա կոկոլ, որի այդ մանյաչկայի հետ վերընկած Փարիզում զղտկվում ես, յանում ծնունդդ շնորհավոր ես։ Սատկես դու, այն սատանի արգանդ վերադառնաս, որտից ծնվել ես դու, թյուրիմացություն անասուն կենթանի։ 24 ժամ, անընդհատ խոսելու, ես մենակ դրա համար եմ լայվանում, մինչև սրա գնալը, առանց հուսահատ լինելու, առանց որևէ կերպ շեղվելու, առանց որևէ կերպ որևէ թրքահաճո, թրքաբարո խոսակցության մեջ ընդգրկվելու, մի ընդգրկվեք, աբսոլյուտնը։ Հայոց պահանջատիրություն, հայոց եռամիասնություն, Հայաստան, Սփյուռք, Արցախ, էսա։ Ուրիշ ոչ մի շեղում ու զեղում, ոչ մի բան։ Ու ինչ որ ասեն, այդ մեր տղաների աճյունների նկարը, կոխեք բերաները, թող ծամեն դրանով քնեն։ Թե բաց թողում էր, դուք եք բաց թողումը, ու մենք այդ բաց թողումներից ազատվելու ենք, այսքանը, ոչինչ, ինքը թող ձգի մինչև հունիսի 20, մամաները պետք է լացացնենք, որոշակի իրադարձություններ են տեղի ունենալու գեոքաղաքական, եկեք սպասենք, Իրանի ընտրություններն էլ հետո խփելու ենք, այնպես ենք խփելու, սատկեն դրանք, բայց այս է լուծումը, խոսացեք, միևնույն ժամանակ մի գնացեք իրա ոչ մի ակցիայի, ով որ գնում է,
ում որ գիտեք գնացել է երախուն տարել այդ համերգին ամոթանք տվեք գետինը մտցրեք ուրիշի ոսկորների վրա քո երախուն տանում ես բարելու քո երախու գլխին նույն փորձանքն է գալու մի արա այ տենց եք խոսալու այսպես ես ձեզ շատ եմ սիրում եթե կրկնվում եմ ներող եղեք եթե երկարաներող եղեք գյուղաքաղաքական լուրերի համար Telegram ալիքին միացեք այնտեղ հետարքիր նյութեր կա Ձեզ շատ եմ սիրում, ուժեղա պետք մնամ, չհուսահատվել ոչ մի կերպ, սատանին սատկցնելուց մարդ պետք է հաճույք ստանա, ոչ թե վախեր ունենա ու չգիտեմ ինչեր։ Վախը ճշմարտության արդարության կողմը բռնացի ամբողջ համակարգում չկա։ Իմ մոտ վախ չկա, իմ մոտ ցասում կա, իմ մոտ հույս կա, իմ մոտ ցավ կա, այդ սաղ լավ է, այդ սաղ դրական է, մարդկային է, երկաթից չենք, լացել էլա պետք, խոսալ էլա պետք, գոռալ էլա պետք, սիրել էլա պետք, քո երկիրը լացելու, գոռալու, հուզվելու աստիճան, ատենց է պետք սիրել։ Իսկ իրան ղժղժոց, ճղճղոց այդ անասունությունները սատանի է։ Այդ արդարության արդյունքով, արդարության այդ մղումով մենք պետքա սատանի գլուխը ջարդենք ու հաճույք ստանանք, հաճույք, ոչ մի վախ, այսքանը մենակ։ Պաչիկներ ձեզ լավ եղեք։